Կա տեսակետ, որ Քılıçdaroğlu-ի ընտրվելու դեպքում կարող է փոխվել հայ-թուրքական կարգավորման գործընթացը դեպի դրականը, դուք համաձայն եք այդ տեսակետի հետ? Շիդակը աշիկա ծյուրինչե պատասխանել այս հարցումին, որովհետև գրեթե 50 տարի է կամ թերևս ավելի այս երկիրը ՀՀՊ-ական իշխանությունը չէ տեսած. Անոր համար չենք գիտեր թե ինչպես պիտի ըլլա ՀՀՊ-ն եթե գլուխ անցնի, բայց վերջերս ՀՀՊ-ական պատասխանատուներուն դված ըսած խոսքերեն գրնամ հետևցնել, որ ավելի քեզ չլար, ատկե վստահ եմ և հույս ունիմ, որ թերևս ավելի լավ գրնա ըլլալ Թուրք հայ հարաբերությունները։ Մասնավորապես այստեղ խնդրահարույց է Թուրքիայի այսօրվա օժանդակությունը Ադրբեջանին, այս տեսակետից դուք կարծում եք Քılıçdaroğlu-ի օրոք կփոխվի որևէ բան։ Շատ չեմ կարծում, որ փոխվի, որովհետև կարգը բաներ այս երկրի մեջ անփոփոխ կմնա, ով ուզեկա իշխանության գլուխը ստիպված է ատկիզերուն վրա են քալել, ատկիզերեն դուրս չեն գնալ, որովհետև իրենց վրա ժողովուրդը, որ գրնամ ասել, որ քիչ մի ասկայնամոլ հերավնդումներով ջնշում պիտի պանեցին և պիտի չարդոնե այն իշխանության ով ուզելը դարպերցևով շարժի։ Հայտնի արդեն ասվերջին արդյունքներ են, որ աս երկրորդ փուլնա Էրդողանը պիտի շահի, անանք որ ես կգարձեմ, որ աս ընդրությունները Քılıçdaroğlu-ի պոլիտիկ կյանքին վերջակետը դիլա։ Դուք վստահաբար հետևում եք կարգավորման այս վերջին գործընթացին, Քլեջ Ռուբինյան, այն հաջողությամբ կարող է պսակվել, ինչ եք կարծում։ Այդիկա ես կարծեմ, թե ընտրություններու պատճառով եղավ, քիչ մի կասեցուցին այդ խոսակցությունները, վստահ եմ, որ ամենը շատ մեգամիս վերջը թարցյալ վերգսկսի։ Իսկ Նեմեսիս արձանը պատճառ չէ դրա։ Չեմ գարձեր, չեմ գարձեր, այդ տեսակ բաները քանի մի շաբաթ օրագարկի վրա գմնա, բայց հետո գմործվի, թարճալ ձայրեն գսկսի ամեն բան, և մանավանդ այդ Նեմեսիսի ամենը մեծ հակասնեցություն ցուցնողը, որ մեր արդակին գործոս նախարարն էր, այլևս այդ գործան բաժնված է, ինքը հիմա երեսփոխան դարձած է, չենք գիտեր թե ով պիտի լինի նոր արդակին գործոս նախարարը, ամեն բան անոր մտահոգության են գաղում ունի, և ես չեմ կարծեր, որ Էրդողանը Չավուշօղլուի չափ այդքան կարծր կաղապարներ ունենա, չափ կարծր վերաբերմ ունենա այդ արձանի երեսը։ Դուք հնարավոր համարում եք, որ երրորդ երկրների համար կբացվի սահմանը, այսինքն այդ պայմանավորվածությունը կյանքի կկոչվի։ Կհուսամ, կհուսամ ասեմ, որ կբացվի, հավանական է։ Նախ և առաջ մենք երկու հայրենիք ունենք, մեկը Թուրքիանը, մյուսը անշուշտ Հայաստանն է, մենք անշուշտ կփափակինք մեր երկու հայրենիքները իրարու հետ հաշտլան, մենք երկու երկրներու մեջ ազատ համարձակ հեշտ օրեն կարենանք էրտալ, գալ, խոսիլ և երջանիկ ապրիլ, անոր համար մեզի համար նախընտրելի է, կհուսանք, որ երկու երկրները ժամ առաջ անցյալը մորնան և աբակային նային, և բոլոր մեր բոլորիս համար, մեր զավակներուն համար և երկու երկրի բոլոր անդամներուն համար խոստումնալից պայլում աբակամը աբավել։ Ես հույս ունիմ, հավատք ունիմ պարոն Փաշինյանի ընթացքին վրա, կգարձեմ, թե ամենալավ ճամփան, ամենալավ որոշումները վիդարնանին։